Անգլերեն, English 3 ABC, դաս 17. Այսօր սովորելու ենք F և C տառերը. F, frog, C, camel. Ինչպես ենք կարդում F-ը? Բոլոր բառերում F-ը կարդում ենք F. Frog, fine, father, finger, for, friend, film, Fred, Frank. C տառը կարդում ենք S կամ K. Կախված նրանից, թե որ տառերից հետո է ընկնում տառը. A, E և I տառերից առաջ. C տառը կարդում ենք S. Մնացած բոլոր դեպքերում կարդում ենք K. Face, pencil, place, nice. Cat, camel, doctor, actor, actress, carol. This is Fred. Սա Fred-ն է. He is a policeman. Նա ոստիկան է. This is Carol. Սա Carol-ն է. She is a doctor. Նա բժիշկ է. Վարժություն 3. Ask questions. Հարցեր տվեք. He is a policeman. Is he a policeman? Նա ոստիկան է. Նա ոստիկան է. She is a doctor. Is she a doctor? Frank and Robert are actors. Are Frank and Robert actors? Եկեք հիշենք, որ to be by-ով կազմված բոլոր նախադասություններում հարցականը կազմում ենք ենթակայի և ստորոգյալի տեղերը փոխելով։ Ինչ վերաբերվում է անծանոթ բառերին. Policeman – ոստիկան, doctor – բժիշկ, actors – դերասաններ։ Վարժություն 4. Սովորում ենք մարմնի մասերը. Head – գլուխ, finger – mat, hand, ձեռք, face, դեմք, arm, արմունկ, թև, leg, ոտք, foot, ոտքի թաթի հատվածին են ասում foot. Երկու O տառերը անգլերենում կարդում ենք U. Foot, look, book, good. Երկու I տառերը կարդում ենք I. Feet, green. A foot, feet. Ոտք կամ ոտնաթաթ բառը հոգնակի թվում դառնում է feet, չի ստանում s. Մենք երգում ենք head and shoulders. Մենք երգում ենք գլուխ և ուսեր երգը. Վարժություն 5-ն առաջարկում է F և C տառերը, տրված բառերը և նախադասությունները գրել տետրում. Վարժություն 6. Change into plural. Դարձրեք հոգնակի. A leg, legs. A hand, hands. A doctor, doctors. A face, faces. An arm, arms. A head, heads. A finger, fingers. A foot. Նոր սովորեցինք feet. A man. Մենը նույնպես ունի հոգնակի հատուկ ձև. A-ի տառը փոխարինում ենք I-ի. Կարդում ենք դարձյալ man. A policeman. Քանի որ policeman բառը նույնպես իր արմատում ունի man-ը, տղամարդ, ոստիկանության մարդ. Հետևաբար policeman բառի հոգնակին նույնպես կազմում ենք man բառի մեջ տառի փոփոխություն անելով. Policeman. A-ը դառնում է I. Վարժություն 7. Fill in. Is, are. Տեղադրեք is կամ are. Frogs are green. Գորտերը կանաչ են, քանի որ գորտերը հոգնակի թվով է դրված, հետևաբար բայը նույնպես ընտրում ենք հոգնակի թվով. It is a good film. Սա լավ ֆիլմ է. Ֆիլմը եզակի թվով է, հետևաբար ընտրում ենք is. His feet big. His feet are big. Որովհետև feet հոգնակի թվով է դրված. Those are policemen. Թեև policemen բառը վերջում չունի s, բայց այն գրված է հոգնակի թվով. Ուշադրություն դարձրեք վերջի i տառին. Men տղամարդ, i տառով men տղամարդիկ. Հետևաբար policemen այստեղ օգտագործված է հոգնակի թվով. Those are policemen. This table is brown.
Այս սեղանը շականակագույն է. The cat is in the box. Կատուն արկղում է. Արտասանում ենք Poor Mr. Pet. Խեղճ Mr. Pet բանաստեղծությունը. Բանաստեղծությունը գրված է 152 էջում. Poor Mr. Pet has a very large head. Խեղճ պարոն Pet-ը մի շատ լայն գլխարկ ունի. Poor Mr. Tweet has very small feet. Խեղճ պարոն Tweet-ը շատ փոքր ոտքեր ունի. Poor Mr. Tooth has very small shoes. Խեղճ պարոն Tooth-ը շատ փոքրիկ կոշիկներ ունի. Poor little Ned has a very big head. Խեղճ փոքրիկ Ned-ը շատ մեծ գլուխ ունի.